Երեխեք, վերջապես շուտով գնում ենք արձակուրդ, մի ամիս հանգիստ, պատկերացնում եք, ես մի հատ ընտիր առաջարկ ունեմ, ուրեմն թույն փաթեթ եմ գտել Իտալիայում, Հռոմ, Ֆլորենս, Վենետիկ, Միլան, Միլանում հիմա ֆեշըն շատ փաթակը, գնանք մեզ գժանոց շորիկներ կառնենք. Սոնա, մենակ գժանոցում եղած մարդը կարա Միլանից գնա տենց թանգուկրակ շորիկներ առնի։ Զարեչկա մի անհանգստացի, ես Միլանում էժան խանութ եմ գտել, Ֆիրդուսինի, ընդեղից կառնենք այս շորիկներ։ Իսկ որտեղ այդ Ֆիրդուսինին, Փեթակելոյի ու Սուրմալինյոյի կողքը։ Ոմա, ես լուրջ եմ ասում, վերջապես կտեսնենք Կոլիզեյը։ Ոյ հողջիկներ, Կոլիզեյը ինքան հետաքրքիր տեղ է, այնտեղ հին ժամանակներ գլադիատորներ կրվում էին վայրի կենդանիների հետ, արջերի, օրիուզների, վագրերի, բայց այդ խեղճ կենդանիներին թրերով սպանում էին։ Մաշ, մի վախեցի, հիմա գլադիատորն էլ չկան։ Սայ բրոտոս, մի քիչ հետոնով խոսաս, դու հենց ստեղ կհանգստանաս, կհանգչես խաղաղությամբ։ Լուշույսի պարինույս ցեզար։ Ժողովուրդ, Իտալիան շատ հրաշալի տեղ է, այնտեղ այնքան պատմական և մշակույթային տեղեր կա տեսնելու, բայց մեզ հաստատ գայդ է պետք լինելու։ Գիտի հետ ես։ Այո։ Լուիզան, մեր հետ այն չուն ես վախենալու, որ ուզես կարամ գնում։ Իրոք, այսինքն Լուիզան այդքան պատմական ու մշակույթային գիտելիքներ ունի։ Հա, ուղղակի շատ մեծ է։ Օյ բաբա, ինչքան։ Նայ բաբամ, Ալեքսանդր Մակեդոնացուն գիտես, չէ՞։ Ինքը 18 տարեկանում, որ գրավեց Հունաստանը, այդ ժամանակ Լուիզան 30 տարեկան էր։ Ձարույն ճան, գիտես մեզ մոտ կինը, որ շատ մեծ ալինում, իրեն ի հարգանք ասում են մեծ մամա։ Իսկ քո կարծիքով ես Լուիզան ինչպես պետք է դիմեմ։ Դիմի, անվերջ մամե։ Լավ, ենթադրենք գիդի հարցը լուծեցինք, բա այդ ուղեգրերը մեր վրա ինչքան անստելու, Սոնա։ Մարդը 3000 եվրո։ Խնդրեմ, top travel գործակալություն։ Իսկ hop travel գործակալություն չկա։ Այսինքն մենք ինչի տերենք, որ 3000 եվրո մուծվենք։ Ճիշտ ասում Զառան, մանավանդ որ վաղը 7-ն է։ Չնայած ոնց գցում բռնում եմ, 7:40 երևի մի օրում կանեմ։ Չսկացա, Տոմա ում 7-ն է։ Աշխատավարձիս։ 6 օր առաջ աշխատավարձս վաղաժամ, ես կասեի վաղածախս, հեռացավ ինձանից։ Դե ուրեմն աղջիկներ, եկեք գրանք Հնդկաստան, այնտեղ կտեսենք Թաջ Մահալը, ջայսամները, կծանոթանանք հնդկական մշակույթին, թե ես կարող եմ լավ ուղեգրեր գտնել։ Արենա ջան, հնդկական մշակույթին ծանոթանալու համար գիտես մեզ ինչ է պետք։ Ինչ։ Պուլտ, սովորական պուլտ։ Տապասյա, չէ, ուղեգրեր չկան, Սան։ Կա, տարբերակ կա Եգիպտոսում, all inclusive, ծով, բարխաններ, տուր դեպի Քեոպսի բուրգ, այդե սամալյոտի գինը մեջը։ Վայ, երեխեք, այդ սամալյոտներից մի տեսակ վախենում եմ։ Է, լավ, դե Տոմ, ի՞նչ կա վախենալու, այդ Էրբասը ամեն օր մարդ հատանում բերում։ Մարդ հա, բայց որտեղ ես տեսել Էրբասը Բոինգ տանի։ Լսի, այլ դելտապլան, մի քիչ էլ խոսաս, հարազատների ռադարներից կկորես։ Մալչու կապիտան։ Ու ֆրինսպի ճիշտ ասած ինձ Եգիպտոսի պահը այդքան է դուր չին գալի։ Ինչի Մաշուլ։ Դե չգիտեմ, ես պլաժում, կուպալնիկով, ուզում եմ ասեմ։ Ոյ Մաշա, առավոտ շուտ վեր կգնաս, կգնաս կմտնես ծովը, լողալով կհատնես բույոկներին ու հանգիստ կլողանաս։ Ո՞վ է քեզ տարբերելու բույոկից։ Լսի այդ Իրանիա, չես վախենում կարբիլծովդ ես կապտած դուր շպրտի ափին։ Յազիկ մոյ, վրակ մոյ։ Ուրեմն եկեք գնանք Թայլանդ, այնտեղ շատ էքսկլյուզիվ խոհանոց ունի, տապակած որդեր, տապակած ճռեկներ, ինչ եք ասում, տարական, տապակած տարականներ, իհարկե ես տապակած չեմ ուտում, դուք կուտեք։ Աղջիկ ջան, սուս մնա, սիրտս խառնեց։ Ես իհարկե Տոմային չեմ սիրում, բայց Լեովին հասկանում եմ, շատ դժվար է տեսնել ոնց են քո նմաններին ուտում։
Բարև ձեզ, պադոշներ. Ում ես պադոշ անվանում մի մարդ, ով 3000 տարի շարունակ համառորեն մերժում է կապիշոնով և գերնդիով մի ոսկի անձնավորության։ Է, բրավո։ Այ։ Ես ոնց եմ հոգնել քո բզոցի։ Դե որ հոգնել ես, արի գնանք հանգստանալու։ Անվերջ, մամա։ Ինչ։ Զարուհին ա ինձ ասել, որ քեզ էսպես դիմեմ հարգանքով։ Արենա ջան, ու դու Զարուհին, ուզում եք այսքանից հետո ես ձեզ հետ գամ հանգստանալու։ Դե հա, Լուիզա ջան, շատ լավ փաթեթներ կան։ Դայվինգ, վաթեր սքինգ, սերֆինգ։ Իս Զարա ծովում խեղթբլին կա։ Եթե չկա, ես չեմ գալիս։ Ես գնում եմ լրիվ ուրիշ տեղ հանգստանալու, ասենք Մալդիվներ, վեց աստղանի հյուրանոցում։ Չի, վեց աստղանի հյուրանոցներ կա։ Կա։ Յուրաքանչյուր 5 աստղանի հյուրանոցին գումարում ես ինձ, դառնում ա 6 աստղանի։ Աղջիկներ, ես իհարկե միշտ աշխատում եմ ձեզ լավ բաներ ասեմ, բայց այսօր մի տեսակ շուշա կոնֆետի տեսք ունեք, բարև ձեզ։ Եվ ինչու՞մն է ձեր ուրախության ու վերկրանքի պատճառը։ Բոլորս միասին գնում ենք հանգստանալու։ Լուրջ, մի փոքրիկ շտկում, այդ մարդիկ են մնում ձեզնից հանգստանալու։ Մի վարկյան։ Մենք հենց նոր այդ ենք քնարկում, ուրեմն մարդա 2000 հավաքում ենք ու գնում ենք Սևան։ Ավելի չան է, 2000 դրամով ի՞նչ պիտի հանգստանա Սևանում։ 2000 դոլար, Թոմա, ուշքի արի, Սևան են գնում, Սևան։ Հազար կդնենք վրեն, կգնանք Իտալիա։ Բայց Իտալիայում ի՞նչ է կանելու 2000 դոլարով ու 1000 դրամով։ Ավելի չարենց, մի բան կանենք։ Լավ, ինչ ասեմ, գնացեք։ Գնանք Իտալիա։ Իտալիա։ Չէ, երեխեք, գնացեք պատրաստվելու, հետո գնանք Իտալիա։ Բարի ճանապարհ։ Կար, Կարեն։ Կար ջան, կարող ա մի շաբաթով պոկվենք Բալի։ Հա, շատ լավ, Մարջ ջան, կակրաս, միացի մեզ։ Ում ձեզ։ Ինձ կնոջս երեխուս։ Կակրաս կինս ուրախանա երեխուն նայող չկա, մերսի շատ, Մարջ ջան։